Ոայ։ Մեկը այդ կոնդիցիոները չբերեք էս տուն։ Դա առողջության վնաս է, չարիք, չարիք։ Գցում է մարդկանց հիվանդանոցի դռները։ Ինձ ջան, համար ինչ տարբերություն։ Մեկը մենք այս տան մեջ չենք ապրում, խորովում ենք։ 10 աստիճան են դնում, նստում են տակը, հետո ասում են օդորակիչն էր մեղավոր։ Նենց որ գնացինք ռեստորան։ Գնացինք, բայց եթե համոզեցին ինձ, դու ես վճարում։ Հարց չկա։ Բարև ձեզ, ինչով կարող եմ օգնել։ Բարև ձեզ։ Մեզ օդորակիչ է հարկավոր։ Ինչ տարածքի համար է պետք օդորակիչը։ Մեզ ոչ մի բան էլ հարկավոր չի, պարզապես եկել եմ, որ ապացուցեմ, որ դա վնասակար է առողջությանը։ Ինչ։ Իրականում ճիշտ մոդել ընտրելու համար պետք է հասկանալ, քանի քառակուսի մետր է տարածքը, քանի հոգի են բնակվում, առաստաղի բարձրությունը, արև կողմ է, թե ոչ։ Եվ միայն այդ դեպքում կարող ենք առաջարկել ձեզ համապատասխան մոդել։ Կներեք, մի բան հարցնեմ, իսկ այդ ճիշտ է, որ օդորակիչը հիվանդության բուն է։ Կախված է օգտագործումից։ Եթե նստեք անմիջապես օդի հոսանքի տակ, ապա այո, կարող է մի փոքր անհարմարություն պատճառել։ Այսինքն խնդիրը օդորակիչը չի։ Սուր։ Լավ, արի առնենք, բայց նենց տարբերակ, որ քիչ ծախսի, լավ։ Այդ դեպքում կարող ենք առաջարկել ինվենտոր մոդելներ։ Հա, չարիք է։ Չէ, չարիք չի, բայց մի քիչ բարձրացրա, էլի, շատ լավ է սառում։ Երեկ չարիք էր, իսկ այսօր արդեն լավ է սառեցնում։